Եթերում շապատվալ լուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Սյունիքյան ճանապարհներին արդեն մի քանի օր է խցանումներ են լինում։ Բանն այն է, որ ցրտերն ընկնելուն պես Կապան-Երևան ավտոճանապարհի Տաթև-Խոտանան հատվածի առանձին մասեր հատկապես բեռնատարների համար դառնում են դժվարանցանելի։ Դեկտեմբերի 8-ին Տաթև Սատանի կամուրջ հատվածում մեծ բեռնատարը մկրատաձև դիրքեր ընդունել, ինչի հետևանքով 400-ից ավելի մեքենաներ մնացել էին խցանման մեջ։ Նույնը կրկնվել էր նաև դեկտեմբերի 9-ին, մանրամասնում է Հերմինե Միքայելյանը։ Ինչպես որ ենթադրվում էր, մի փոքր ձյուն ու Կապան Երևան այլընտրանքային ճանապարհի Խոտանան Տաթև Սատանի կամուրջ հատվածները օրվա որոշակի ժամերի դառնում են դժվարանցանելի։ Վերջին շրջանում, ինչ դեկտեմբերը սկսվել է, բեռնատար մեքենաների ակտիվություն է նկատվում, հատկապես Իրանի Իսլամական Հանրապետության տարածքից գերբեռնված, որոնք և դառնում են պատճառ, որպեսի առաջանան խցանումներ։ Շուրնուխի ես Ադրբայջանը խանգարում է, փակում է, ես 30 տարի այստեղ աշխատում եմ, ուրիշտեղ չեմ ետում, մի անգամ ետում եմ, ես բուրնում է տանում են զինդան, թուրմա է տանում են, կե ես Հայաստան խի աշխատում ես, Ադրբայջան խասետնեն գիտես թե ուհավատա։ Ըստ ճանապարհը սպասարկողների, Խոտանանի եկեղեցու ու տների մերձակայքը ամենանեղլիկն է ու օրվա բոլոր ժամերին հնարավոր է խցանում լինի անկախ եղանակային պայմաններից։ Մեր նկարահանման պահին մոտ 5 տասնյակ բեռնատար մեքենաներ ավտոշարասյուն էին կազմել ճանապարհի այդ հատվածը, դարձնելով միակողմանի բաց։ Հարևանությամբ ապրող 92-ամյա Վոլոդիա Պապա գիշերվա քունը կորցրել է։ Ամուսնս մաշինարա, կարմ չպավորո, տամ մնամուն է պավորո դումու, եմ էլ եսի չկշեր մեջոլես հենց է։ Թաց ձյունա եկել, ոչոր հետա։ Հիմնական դժվարություն հանդիպեմ վերին Խոտանան, աղվանի Տաթև Սատանի կամուրջ հատվածներում, այն նախարարի հրամանով, լրիվ առաջինակետերը տեղադրված են, ողջաբեմ օգնություն քաղաքացիներին և իրականացնում քարշակումներ։ Օրական արտակարգիրաչի նախարարության ավտոմեքենաները 20-30 ավտոմեքենային քարշակում։ Բարորդների մեր, եթե տեսնեն 300-400 մեքենա կանած են աջ կողմում, նրանք իրանք էլ քաշեն եւ աշ եւ կանգնեն։ Չձգտեն անցնել, վազանց կատարել, եթե օրենքը բոլորի համար է, ասեմ որ չեն ենթարկում։ Սպասարկումը ժամանակին, դաշի ժամանակին շուտ ենք անում։ Կարճացած ձյունը օդում բռնում ենք, էլի, որ չնստի ճանապարհին, ոչնչով չհանդիսանա։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդագրության 3 դեկտեմբերի 8-ին ժամը 7:50-ին Տաթև գյուղից Սատանի կամուրջ տանող ավտոճանապարհին բեռնատարը ընդունել էր մկրատաձև դիրք, ճանապարհը դարձնելով միակողմանի երթևեկելի։ Փրկարարները քարշակման միջոցով դուրս են բերել 13 բեռնատար, Տաթև Սատանի կամուրջ հատվածը մոտ 9 ժամ երկկողմանի փակ է եղել, ապա բացվել միայն մարդատարների համար։ Ճանապարհների այս հատվածները դժվարանցանելի կլինեն դեռևս երկար ժամանակ, անկախ տարվա եղանակից, քանի որ օրեցօր ավելանում է երթևեկող բեռնատարների թիվը, իսկ վերջերս շահագործման հանձնված այս հատվածը պարամետրերով ունակ չէ ինտենսիվ երթևեկության համար։ Կապանի համայնքապետարանի 70 տարվա շենքը գալիք տարի սուբվենցիոն ծրագրով կվերակառուցվի։ Բացի դրանից նոր մասնաշենք կկառուցվի։ Նախագիծն արդեն հաստատվել է ավականու նիստում։ Հերթը կառավարությանն է։ Թե ինչքանով նոր շենքը հարմարեցված կլինի աշխատակիցների և քաղաքացիների համար, պարզել է մեր նկարահանող խումբը։ Ոչ սովորական այս մատյաններում համայնքապետարանի հիմնանորոգման ու նոր մասնաշենքի կառուցման նախագծերն են։ Առայժմ թղթի վրա 70 տարվա տուֆակերտ շինության ներկայիս արտաքին տեսքը աչք շոյող է, իսկ ներսում ամեն ինչ այլ է՝ ճրճրացող մանրահատակ, խունացած պատեր ու հնամաշ գույք։ Շենքը բավականին հին է և ուժեղացման կարիք ունի, և մենք նախատեսում ենք այժմ հիմնական մասնաշենքի վերակառուցում և ուժեղացում այդ իսկ պատճառով, բացի այդ շենքը պետք է ասեմ, որ չի բավարարում համայնքապետարանի աշխատակազմին ֆիզիկապես, որովհետև բավականին փոքր է և աշխատակիցները ստիպված են լինում մեկ աշխատասենյակում բավականին դժվար պայմաններում աշխատել, և նույնիսկ ունենք բաժիններ, որ ստիպված են աշխատել ոչ համայնքապետարանի հիմնական մասնաշենքում։ Գյուղատնտեսության և բնապահպանության բաժնի պետը կես կատակ, կես լուրջ ասում է, աշխատանքային օրն անցնում է երկու պարի մթնոլորտում, տևական ժամանակ է արդեն ստիպված են աշխատել մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնում։ Մի պարապունքները երկա պարա ծնողների հավաքում են, բնականաբար
etcan anchi miter mi colectiv miter ashkatela aveli chishta kentronatsats aveli armar. Եկամուտների գանձման բաժնի առաջատար մասնագետ Մարինե Առաքելյանը առաջին անգամ 96 թվականին է ոտք դրել համայնքապետարան։ Այս պատերի ներսում ինչ ասես գլխներով չի անցել, ասում է։ Հիմնանորոգման լուրը ոգևորել է աշխատակազմին։ 96 թվականին, երբ որ ես մտա այս շենքը, պատերազմական տարիներից հետո էր։ Անմխիթար վիճակում էր, շենքը վերանորոգման խիստ կարիքի մեջ էր։ Վերանորոգում մասնակի կատարվեց, բայց այն ժամանակ սոցիալապես ծանր վիճակ էր քաղաքը։ Բոլոր քաղաքապետերը աշխատում էին, բայց ամեն մեկը իր հերթին մասնակի վերանորոգում էր կատարվել, բայց այս շենքը, քանի որ մեր համայնքի դեմքն է կազմում, պետք է հիմնովին վերանորոգվի։ Ես ողջունում եմ այդ ավականո հաստատումը։ Բազմաթիվ աշխատասենյակներ, նիստերի ու ասուլիսների ընդարձակ դահլիճներ ու տարհանման աստիճաններ, շինարարական ժամանակակից լուծումներով, սեսմակայուն ու ամուր։ Այսպիսին կդառնան համայնքապետարանի շենքն ու նոր մասնաշենքը, որոնք իրար կմիացվեն երկար միջանցքով։ Մոտ 160 աշխատակից ազատ կտեղաշարժվի։ Շենքի ներսում կմնան միայն խորհրդային տարիներին կառուցված հիմնական պատերը։ Կարծում եք նույնիսկ նոր մասնաշենքի տեսքը նման է լինելու հիմնական մասնաշենքին։ Ծրագրի արժեքը 1 միլիարդ 25 միլիոն է մոտ, որից 410 միլիոնը համայնքի ներդրումն է լինելու և 615 միլիոնը պետության ներդրումը։ Փորձեցինք պարզել, թե ինչ կարծիքի են Կապանի բնակիչները շենքի հիմնանորոգման վերաբերյալ։ Մարդիկ ամեն հարցում մտում են այստեղ, շատ լավ կլինի, որ վերանորոգեն։ Թող ավելի վերանորոգվի, ավելի գեղեցիկ լինի, քանի որ քաղաքի կենտրոն է։ Քաղաքապետարանը, էլի քաղաքի բանն է, կառավարական շենքն է։ Նրա պայմանը հարմարինի մարդիկ որ ղեկավարում են, էլի։ Մարդը մտում է տուսակ հարմարությունները պիտի լինի։ Իհարկե կարևորը, քաղաքի շենքը կարևորը, չնայած շատ հարցեր կա, որ կարելի է կարգավորել, եթե հնարավոր է ձգել ամենահրատապը իրականացնել։ Արտաքին տեսքը հենց որպես մշակութային մեր քաղաքի դեմքն է, մենք միշտ հիշում ենք քաղաքապետարանը, այդպես լավ կլինի, ներսում կարելի է բարեկարգել, հիգենայամակրություն է։ Եվ եթե ըստ ծրագրածի կառավարությունը հաստատի նախագիծը, ապա գալիք տարվա գարանը կմեկնարկի շինարարությունը։ Քաջարանյան ցրտաշունչ ձմռանը դիմակայելու համար համայնքում սուբվենցիոն ծրագրի շրջանակում մեկնարկել է շենքերի էներգաարդյունավետության արդիականացման ծրագիրը։ Համայնքի 36 բազմաբնակարան շենքերից 25-ում այդ աշխատանքներն ավարտական փուլում են կամ էլ ընթացքի մեջ։ 11-ի աշխատանքները ներառված են գալիք տարվա սուբվենցիոն ծրագրերում։ Համաֆինանսավորմանը մասնակցել է նաև ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Քաջարանյան այս շենքերի բնակիչները ցրտաշունչ ձմեռը դիմավորում են ջերմաարդիականացված բնակարաններում։ Ասում են, արդեն հասցրել են վայելել ծրագրի արդյունավետության պտուղները։ Մեծ օգտ է տալիս, եթե այս բնակարանը ջերմությունը զգացվում է, տաների մեջ զգացվում է, որ առաջ մարդկա պլիտ արվարնում, մարդկա ասիկ, դաժե կալոնկարների մեջ տարբերություն կա, այս բաքսիների մեջ տարբերություն կա, կար մարդիկ ու ասիկ, ամսա մեջ կարող է 45, 50, 60, 70, դաժե, երևի մի արդեն ինչ-որ չապով ահագին տոկոսներ ավիճած այդ գումարային տարբերություն կա, մեծ տարբերություն կա։ Տարբերությունը շատ կա, դա բա։ Այն վաղ 24 էի մոծում, հիմա այդքան չեմ մոծում, հիմա լավ է, շատ լավ է։ Դեռևս 2020 թվականից մեկնարկած շենքերի էներգաարդյունավետության արդիականացումը կյանքի է կոչվում սուբվենցիոն ծրագրի շրջանակում, որի համաֆինանսավորմանը մասնակցում են նաև ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Ընդհանուր բյուջեն կազմում է ավելի քան 1 միլիարդ 91 միլիոն դրամ, որի 709 միլիոն 735 հազարը հատկացրել է պետությունը, 266 միլիոնը ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, 91 միլիոն 165 հազարը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, 25 միլիոնը համայնքը։ Շենքերի էներգաարդյունավետ արդիականացում ծրագրի ղեկավար Վահրամ Ջալալյանի խոսքով ընթացքը ձգձգվեց պայմանավորված տարբեր գործոններով՝ համավարակ, պատերազմ, եղանակային պայմաններ և աշխատուժի պակաս։ 36 շենքից 25-ի արդեն շինարարության մեջ են, 11-ի մրցույթները պետք է որ արդեն հայտարարվեն և այդ 11 շենքը գնալու են արդեն նոր սուբվենցիոն կարգով, փոփոխված կարգով, ըստ որի ի տարբերություն 25 շենքի, ստեղ ունենալու է նաև ֆինանսական մասնակցություն բնակիչները 5% չափով։
նախագծերը պատրաստ են, դեռևս 20 թվականից նույնիսկ թարմացվել են հաշվի առնելով գնային փոփոխությունները։ Բազմաբնակարան շենքերի արտաքին պատերի և տանիքների ջերմամեկուսացում, ինչպես նաև շքամուտքերի, դռների և պատուհանների փոխարինում։ Հանքագործների քաղաքում նոր տեսք ստացած շենքերը ոչ միայն աչք են շոյում, այլև աշխարհում էներգետիկ ռեսուրսների խնայողության մասնակից դառնում։ Ունենք մոտավորապես մինչև 50% ջերմային էներգիայի խնայողություն, որը որ դա նաև թարգմանվում է մոտ մինչև 50% գումարային խնայողություն, ինչպես նաև հարմարավետության մակարդակի բարձրացում ներշենքային ներսենյակային կոմֆորտի բարձրացում։ Ծրագրի պատասխանատուները կարևորում են բնակչի կատարվող աշխատանքներում գումարային ներդրում ունենալու փաստը։ Մեզանում ի վերջո պետք է արմատավորվի այն մոտեցումը, որ շենքը համայնքային գույք չէ, այլ ընդհանուր բաժնային սեփականություն։ Դա նաև բերում է որոշակի պատասխանատվության զգացումի, երբ որ բնակիչը ֆինանսական ներդրում է ունենում իր գույքի բարելավման հարցում, բնականաբար ավելի խնայողաբար և ավելի ուշադիր կվերաբերվեն իրականացված աշխատանքների շահագործմանը և պահպանմանը։ Ցավոք սրտի կան բաներ, որոնք որ մենք հույս ունենք, որ ավելի լավ կպահպանվեր, կամ շահագործման ընթացքում ավելի ուշադիր կլինեին։ Ցավոք սրտի այն չի, բայց կփորձենք նաև համայնքապետարանի միջոցով, ինչպես նաև բնակիչների հետ խոսելով, շահագործման և պահպանման աշխատանքները կարևոր կերպով դասավորել։ Էներգա արդյունավետությունը արդիական պահանջ է, հարկավոր է վերանայել մեր վարքագիծը և չվատնել շրջակա միջավայրի ռեսուրսները։ Էներգա խնայողություն անելը ամենևին էլ ժլատության դրսևորում չէ։ Կենցաղավարման փոփոխություններ անելով մենք կնվազեցնենք նաև կլիմայի վրա բացասական ազդեցությունը։ Արդեն մի քանի տարի է շինարական Երուսեռը նաև Եղեգնաձորի թիվ 1 հիմնական դպրոցում, որտեղ այդ աշխատանքներն արդեն ավարտին են մոտենում։ Այս պահին ընթանում են մաքրման և արտաքին հարդարման գործերը։ Այս ծրագրի նախատեսված է նորամուտը կրթօջախ տոնել առաջիկա գարնանը։ Մանրամասները տեսանյութում։ 2019-ին Ասիական բանկի տրամադրած վարկային միջոցներով սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում սկսվել է Եղեգնաձորի թիվ 1 հիմնական դպրոցի նոր շենքի կառուցումը։ Ընդհանուր գումարը կազմում է 1 միլիարդ 228 միլիոն դրամ, որը հատկացվել է 4 փուլով։ Նոր դպրոցի կառուցումը Ասիական հիմնադրամի նախաձեռնությունն է։ Դպրոցը կառուցված է 450 աշակերտի համար, այն բավականին սեսմակայուն կառույց է։ Այս պահին դպրոցում ընթանում են ներքին մաքրման աշխատանքներ և արտաքին հարդարման աշխատանքներ, հիմնականում ասֆալտապատման աշխատանքներ։ Աշխատանքների ավարտը նախատեսված էր 2022 թվականին, սակայն կորոնավիրուսային համաճարակը և պատերազմը իրենց ուղումները մտցրին ժամկետների մեջ, թեև շինարարները ձգտում են կրճատել բաց թողնված ժամանակը։ Շրջայց եմ կատարել 3 անգամ, եղել եմ ամենասկզբնական փուլում, եղել եմ միջին հատվածի փուլում, երբ դեռ աշխատանքները արդեն ընթացքի մեջ եղան, և ավարտման փուլում եմ եղել մի քանի օր առաջ։ Աշխատանքները շատ որակյալ են, հոգատար մարդկանց ձեռքում է կառույցը, կարծում եմ մոտ ժամանակներս նման աշխատավոճով հանձնված կառույցները կարծում եմ շատ երկար տարիների կյանք կունենան։ Նոր շենքը նախատեսված է 450 աշակերտի համար, սակայն սովորողների թիվը 580 է։ Դպրոցի տնօրենի պաշտոնակատարը նշում է, որ ոչ ոք դուրս չի մնա, հարկ եղած դեպքում կկազմակերպեն երկհերթուսուցում։ Այս կառույցում մեր սովորողների կրթությունն ու դաստիարակությունը մի նոր թափ կստանա, մի նոր երանգ կունենա, որը կտանի նրանց նպատակների, իղձերի, ցանկությունների իրականացմանը։ Նորամուտը կրթօջախ գարնանն է նախատեսվում։ 1988 թվականի սպիտակի երկրաշարժից 34 տարի է անցել։ 8-ից 9 բալ ուժգնությամբ երկրաշարժի ավերածությունների գլխավոր պատճառը թույլ տրված շինարարական սխալներն էին։ Այս կապակցությամբ մեր նկարահանող խումբը ևս մեկ անգամ անդրադարձել է Սյունիքի մարզի բազմաբնակարան շենքերի վթարայնության ցավոտ թեմային։ Կապանի շինարարների թիվ 20 շենքը վթարայնության 4-րդ աստիճան ունի։ Մարզպետարանի ու սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության ցուցակներում այդ շենքը ընդգրկված է, սակայն շարունակում է անորոշ ճակատագիր ունենալ։
Տարիներ ի վեր չի հաջողվել համաձայնության գալ սեփականատերերի հետ։ Մի մասը նախընտրել է հեռանալ, մյուսը բնակվել, իսկ որոշներն էլ ցածր գնով վարձով տալ։ Շենքը շարունակում է օր-օրի քանդվել ու վտանգ ներկայացնել բնակիչների համար։ Նույն ճակատագրին է արժանացել նաև Սիսիանի ֆիզկուլտուրիկների փողոցի թիվ 6 հասցեում գտնվող բազմաբնակարան շենքը։ Կառավարության որոշման նախագծի համաձայն անհրաժեշտ էր, որ այդ բնակիչները ամբողջությամբ դուրս գան շենքից, տարհանվեն, հետո նոր շենքը կազմաքանդվի։ Կազմաքանդումը պետք է իրականացվեր համանքի ուժերով, համանքի միջոցներով։ Երբ որ ամեն ինչ պատրաստ էր, քննարկումը կնաց, երկու տեղերում էլ Սիսիանի ֆիզկուլտուրիկների 6-ի բնակիչների մի մասը, թվով 11 հոգի, հրաժարվեցին պետության կողմից տրամադրված օժանդակությունից, պատճառաբանելով, որ իրենց շենքը գտնվում է քաղաքի կենտրոնում և նշված գումարով իրենք չեն կարող քաղաքում նույն տեղում այդպիսի բնակարան գնել։ Շինարարների 20-ի մասով առաջին քննարկման ժամանակ 60 շահառուներից 6-ը հրաժարվեցին, պատճառաբանելով, որ փողը քիչ է, հետո մի 10-15 օր հետո նորից եկան այն համոզման, որ ամեն դեպքում կարելի է դա անել, անցավ մոտավորապես մի քանի ամիս։ Այդ ընթացքում թեթևակի եկավ փոխարժեքի կուրսի տատանում, որից հետո բնակիչները հայտնեցին, որ չենք ուզում։ Բնակիչների այն հույսը, որ մի օր վթարային շենքերի դիմաց փոխհատուցում կստանան, ոլորտի պատասխանատուն շտաբում է հղում անել օրենքին։ Փոխհատուցում հատկացվում է, երբ պետությունը տարածքը գերակա շահ է ճանաչում, իսկ մեր դեպքում տրվում է ընդհանրը ֆինանսական աջակցություն, որի չափի հետ բնակիչները չեն համաձայնում, կապված դոլար դրամ գնային տատանումների հետ, և մի քանիսի պատճառով մյուսներն էլ զրկվում են գումարից։ Ջահել ընտանիքներին բան արեք, հարց տվեք, թող իրանք ասեն, ջահել են չէ, երեխաներ ունեն, բանը կարելի է վթարային շենքում երկար ապրած, թե ոչ, վաղը կարող է մի հատ այնպիսի երկրաշարժանի ավերակ, ես մեծ կնեգմ, ինձ ոչ չիմպեն։ Մոտավորապես երկու ամիս առաջ, մեկ ամիս առաջ նույնիսկ իրենք դիմել են մարզպետարան նույն խնդրով, որ ինչ անել մեր շենքի ճակատագրի ինչ-որ ձևով լուծել։ Մենք իրենց պատասխանել ենք, որ պատրաստ ենք նոր քննարկում սկսել, կառավարության նոր որոշման նախագիծ մշակել, երբ որ իրենց հետ լինի միասնական ձևավորված կարծիք։ 34 տարի է անցել Սպիտակի երկրաշարժից, 8-9 բալ ուժգնությամբ ավերի հետևանքները շինարարական թույլ տրված սխալներն էին, այս մասին բազմաթիվ հրապարակումներ կան, բայց մինչ օրս էլ հանրապետության տարածքում կան բազմաբնակարան ու անհատական վթարային շենքեր, որոնց բնակիչները ստիպված ապրում են վտանգը աչքաթող անելով։ Սեսմիկ պաշտպանության տարածքային ծառայության հարավային կենտրոնի տվյալներով այս տարի երկրաշարժերը պակասել են։ 2022 թվականի մինչև օրս եղածը եկալ շարժերը և իրա հետ ծնցումները, այսօրվա դրությամբ մինչև ասենք դեկտեմբերի 7, կազմում է 316 եկալ շարժ թվաբանությունը, նույն եթե համեմատենք անցած տարվա թվերի հետ, մի քիչ պակասել է։ Ոլորտի պատասխանատուների խոսքով վթարային վիճակում գտնվող բազմաբնակարան ու անհատական տները հանրապետության տարածքում այդ թվում Սյունիքում շատ են։ Իրական պատկերը ստույգ թվերով հնարավոր չէ ներկայացնել, քանի որ տեխնիկական զննությունը թանկ հաճույք է և վճարում է սեփականատերը կամ համատիրությունը, և ոչ բոլորը կարող են իրենց թույլ տալ։ Պետությունը Արցախում վերաբնակեցված, բայց պատերազմի հետևանքով տեղահանված ընտանիքներին բնակարանային ապահովման սերտիֆիկատ է տրամադրում, բայց ինչպես երևում է, գործնականում նրանց մեծ մասը տարբեր պատճառներով չի կարողանում օգտվել դրանից։ Առաջացած դժվարությունների մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Արցախում վերաբնակեցված, բայց պատերազմի հետևանքով տեղահանված անձանց տրամադրված մոտ 3000 բնակարային ապահովման սերտիֆիկատից 3-ից 4 ամսվա ընթացքում ընդամենը 1-ն է ծառայել նպատակին, այն էլ նորապսակների ծրագրի շրջանակում։ Ընդհանուր առմամբ 4057 ընտանիք պետք է ստանա այդ սերտիֆիկատը, բայց ինչպես տեսնում եք, դրա իրագործման վիճակագրությունը այնքան էլ տպավորիչ չէ։ Եվ որ բանկը գնում է, տունը խոսքի դու 10 միլիոնի չափով ես քո համար վերցել, այդ 10 միլիոնի չափով, երբ որ վերցնում ես, բանկը այդ տունը գնահատում է 6 միլիոն, որովհետև թղթի մեջ կա մինչև բառը։ Դա բոլոր քաշաթաղցիների համար դարձա պատուհա, սև թուղթ, դաժե որ գալսա մարդիկ էլ չեն ուրախանում, որովհետև հաշվի առնելով այդ թղթի մեջի կից կետերը, մենք բոլորս շոկի մեջ ենք։
Պատերազմի հետևանքով տունը տեղ թողած դռնե դուր ընկած ընտանիքները այդ ամիսներին չեն էլ մտածել վարկային պատմությունը մաքուր պահելու մասին։ Ավելին, այդ հնարավորությունը չեն էլ ունեցել։ Վեց զավակի մայր տիկին Աննան հույս էլ չունի, թե երբևէ կկարողանա օգտվել սերտիֆիկատից, քանի որ ամուսիններով շարունակում են մնալ բանկային սև ցուցակում։ Արցախի կառավարությունը նշանակեց են, որ պետք է մուծվեր մեր բոլորի գումարները, այսինքն զրոյացվեր, սառեցվեր, բայց մարդիկ կան, վերջում 200 հազարան նշվում, նամակները մինչև այսօր գալիս ամուսնուս։ Եթե պետությունը նշած է, որ մեզ տալիս է խոսքի այդ 10 միլիոնը, պետությունն է մեր փոխարեն վճարելու, պետությունն է վերցնում վարկը, մեր սև ցուցակն ի՞նչ կապ ունի։ Առաջարկ կենտրոնական բանկի մենք չունենք, մենք առաջարկել ենք եր նամակով դիմել ենք Նիկոլ Փաշինյանին, որ ընդունեն քաղաքական որոշում նախ վերոյացնեն մարդկանց վարկերը և մաքրեն մարդկանց վրայի այդ սև ցուցակ ընդգրկի կարգավիճակը, հա, որովհետև ամեն դեպքում դա խանգարելի է մարդկանց կյանքին ու պարզվում, որ մարդկանց կյանքը փոխվել է 180 աստիճանով ու իրանք էլ վիճակի չեն էլ դիմելու այդ վարկերը փակեն, բայց միշտ մնալու են սև ցուցակի մեջ, միշտ խնդիր է առաջանալ մարդկանց։ Վերադարձ դեպի Քաշաթաղ ՀԿ տնօրեն Կարինե Մովսեսյանի խոսքով բանկային ծուղակից դուրս գալու ուղղությամբ պատկան մարմինների կատարած փոփոխությունները չնչին են, ավելի լուրջ փոփոխություններ պետք է արվեն։ Տպավորություն է ստացվում, որ ծրագիրը գրել են ուղղակի գրելու համար և ուղղակի հանգուցյանը ներկայացնելու, որ մենք ամենք անում ենք տեղահանվածների համար ինչ-որ բան, բայց դրանք ոչ մի կերպ չեն հարմարվում ու ավելի շատ են ուսում։ Այնինչ վերաբերմունքը մեր հանդեպ պետք է լիներ վարձարձակ, քանի որ մենք ինքներս չենք լքել մեր տարածքները և ինքներս ինքնական չենք հայտնվել Հայաստանի հանրապետության տարածքում, մենք պետությունը ասել է, դուրս եկեք, ազատեք այդ տարածքը, հանձնում Թեխնամուն, վարձվում իմաստով։ Ու մենք հայտնվել ենք փողոցում ոչ մեկ պատճառով։ Պետությունը մինչև 8 միլիոն դրամ է առաջարկում Երևանում, մինչև 10 միլիոն մարզերում տուն ձեռք բերելու, մինչև 12 միլիոն Արցախը, մինչև 14 միլիոն սահմանամերձ գյուղ ընտրելու դեպքում, ընդ որում առանց հաշվի առնելու ընտանիքի անդամների թիվը։ Բայց շահառուն պետք է նաև կանխավճար տա, օրինակ Կապանից տուն գնելու դեպքում 500,000 դրամի չափով, ինչպես նաև այլ վճարումներ կատարի։ 6 երեխաներ, բազմազավակ ընտանիք, ինձ 500,000 որտեից, եթե տալիս է ծրագիրը տուն, պետքա ինքը, չէ, վճարումա իմ տեղը, բայց դա չի դառնում վճարած, 500 ես պետքա տամ, սև ցուցակ եմ, եթե անգամ չտվի, ինչ չհասավ տուն, մնացածի պահով եմ ասում, մնացած ընտանիքների, այդ մարդիկ որտեից տան, ես հլը ասենք չստացվես, չեմ արդում, չորնի ենք, լավ, բա մնացածը, որ նույն կոտրած տաշտակի առջև կանգնած են բոլոր քաշաթաղցիները անխտիր։ Տեղահանվածների համար խնդիրներ են առաջացրել նաև տանտերերը, շատ դեպքերում անարգի բարձրացնելով տան վաճառքի գները։ Թանկացել են նաև վարձավճարները։ 4 ամիս է դրանց փոխհատուցման համար պետությունը չի վճարել 40,000-ական դրամը։ Քաղաքի ներսում անհնար է, քաղաքի ներսում գները շատ բարձր են, խոսքի մի տուն արժե $42,000 պերեմենիներ, կամ էս, կամ այն, կամ Շահումյանում բաբշե աբսուրդ է, Կապանի թաղամասերում աբսուրդ է, բայց դե որոշեցինք խոսքի Արփիկում, մի քիչ բարձր տեղի վրա սեփական տուն գնենք, այնտեղ էլ է, քանդված տունը կարանք գնենք 10 միլիոնի սահմանում, այդտեղ էլ գրված է մինչև, բանկը գալիս է ստուգում է, ասում է, տեսա ես 6 եմ տրամադրում։ Ինչ վերաբերում է այդ գումարներով մարզերից մեկում տեղահանվածների համար առանցին թաղամաս կամ շենք կառուցելու առաջարկին, ապա դա այնքան էլ իրատեսական չէ։ Նախ տարիներով կձգձգվի և մարդիկ կշարունակեն վարձով ապրել, բացի դրանից էլ միանվագ մեծ գումար պետք է տրամադրի պետությունը, ինչը հնարավոր չէ։ Շենք ինչ-որ մի տեղ քաղաքում սարքելը, հա, կարան քաղաք քանի բնակիչների համար սարքեն, բայց այն մարդը, որ գյուղացն պես ծնվածավ, այն մարդը, որ գյուղացի է, իրանք պետք է ամեն տարբերակներ նային, մարդը շատ սպայնց ավելի նորմալ առաջարկներ տային։ Նույնիսկ այդ 10 միլիոնի սահմաններում մարդիկ բոլորը գյուղերում արդեն կապրեին, բոլորն էլ տնտեսության վրա էլ ավելի մեծ աչքա կբերեին։ Հավելենք, որ հավաստագիրը ուժի մեջ է ստանալու պահից 12 ամսվա ընթացքում, ամիսներն արդեն անցնում են, իսկ բնակիչների 70-ից 80%-ը չի կարողանում օգտվել պետական ծրագրից։ Տեղեկացնենք նաև, որ կանխավճարի չափի ու վարկունակության հարցերի վերանայման հնարավոր քայլերի մասին գրավոր հարցում են ուղարկել կենտրոնական բանկ։ 76 աշակերտ ունեցող աճանանի դպրոցը արդեն մի քանի տարի է ջերուցման խնդիր չունի։ Ստեղծված պայմանները թույլ են տալիս կենտրոնանալ ուսումնական գործընթացի վրա, ինչի արդյունքները նկատելի են։ Մանրամասները տեսանյութում։
Երրորդ տարին է, ինչ ցրտերը աճանանի միջնակարգ դպրոցի համար ձմրանը հոգս չեն։ Ջերուցման նախկին տարբերակը փայտով տաքացումը բազում խնդիրներ էր առաջացնում։ Դպրոցին օգնության է հասել Զանգեզուրի բնձամոլիբդենային կոմբինատը, անցկացրել գազամատակարարման խողովակաշար, փոխել պատուհանները, տեղադրել ժամանակակից ջերուցման համակարգ։ Շատ տաք է, 3 տարի է մենք վայելում ենք այդ ջերմության հաճույքը։ Մենք երբ որ սանիպիտ կանին թիվ ենք տալիս կամ ինչ որ ջերմության մասին խոսում ենք, արդեն իրենք էլ գիտեն, որ մեր միջանցքները տաք են, ջերմությունը բոլոր տեղերում նորմայի սահմաններում է, դեռ մի բան էլ ավելի։ Այսօր դպրոցը հաճախում 76 աշակերտ, որոնց թիվը տարեց տարի ավելանում է։ Երեխաների շատ գալը մեր դպրոցին կրկին օգնում է ԶՊՄԿ-ն, մեզ տրամադրել է սկզբում 1 ավտոբուս, հիմա երեխաների թիվը մեծացել է, տրամադրել է 2-րդ ավտոբուսը, եւ մենք այդ տաք ավտոբուսներով մեր տներից անմիջապես նստած ավտոբուսը գալիս են անմիջապես աստիճանների մոտ իջնում եւ շարունակում մեր դասերը։ Եկող տարի դպրոցում ավելի ծավալուն շինարարական գործեր կարվեն։ Նախատեսված է կառավարության ծրագրով Սյունիքի մարզում որոշ դպրոցներ հիմնանորոգել։ Մեր դպրոցը այդ ծրագրի մեջ է եւ հույս ունենք, որ ժամանակին կհիմնանորոգումը կկատարվի եւ այլ ավելի մեր դպրոցը կբարգավաճի, այլ ավելի շատ երեխաներ կընդունի իր օջախում, իր գրկում, իր տանիքի տակ եւ մենք էլ սիրով մեր երեխաների հետ մեր ուսումը կշարունակենք։ Ուսուցիչների խոսքով ներկա պայմանները հնարավորություն են տալիս կենտրոնանալու աշխատանքի արդյունավետության վրա, բարձրացնելու առաջադիմությունը, հաջողություններ գրանցելու առարկայական օլիմպիադաներում։ Արդեն այլ է վերաբերմունքը, մտածում ենք ինչպես զարգացնել, ինչպես փոխել, ձևափոխել դասարանները, որ հետաքրքիր լինի եւ ուսուցիչների համար, դաս պարապելը եւ աշակերտների համար։ Բնականաբար ինչքան վերանորոգված լինի պայմանները, ինչքան լավ լինեն, մեզ համար էլ է շատ հետաքրքիր, դպրոց գալը եւ երեխաների համար էլ է հետաքրքիր։ Մեր օրերում երիտասարդ ուսուցիչները շատ քիչ են եւ լավ պայմանները ուսուցիչների համար էլ է արդեն նպաստում նրանց, որ ընտրեն այս մասնագիտությունը, հա, ուսուցիչ աշխատ։ Նմանատիպ սոցիալական աջակցությունը մարզի տարածքում եզակի չէ։ Զանգեզուրի բնձամոլիբդենային կոմբինատը շարունակում է պատասխանատու վերաբերմունքը կրթամշակութային օջախների կարիքների նկատմամբ։ Դեկտեմբերի 8-ին Քաջարանի մշակույթի կենտրոնում Սյունիքի մարզային թերթի հատուկ թողարկման համարից օրինակներ հանձնվեցին Արցախյան 44-օրյա պատերազմում նահատակված 19 քաջարանցի զոհերի հարազատներին։ Հատուկ համարի պատրաստումը հովանավորել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Մանրամասները տեսանյութում։ Օրյա պատերազմում նահատակված 228 սյունեցի հերոսների հակիրճ կենցաղրականները տեղ գտան Սյունյաց երկիր թերթի հատուկ թողարկման էջերում։ 21 անգամ ևս մակրազարդելու, փայլեցնելու միտում ունի։ Ինչպես որ յուրաքանչյուրի տան մեջ թանկագին զարդ եւ խոշիների մեջ է լինում անընդհատ մի մակրես, որպեսզի փայլի։ Այսպես է եւ մեր զավակների հայրենի նվիրաբերված ընթացքը։ Պիտի անընդհատ տեսանելի դառնան ամենքի համար։ Հրապարակումը նպատակ ունի եւս մեկ անգամ ամրագրելու քաջերի սխրանքը, տվյալները փոխանցելու հաջորդ սերունդներին։ Աշխատանքը տևեց 1.5 տարի, մենք աշխատեցինք 4 տարածաշրջաններում, նաեւ որոշակի հոգեբանական բեր կար հանդիպել զոհված ազատամարտիկների ընտանիքներին, լինել այդ օջախներում։ Մարդիկ ծանր վիշտ էին տարել, մի քիչ դժվար էր, բայց այնուհետև այդ հոգեբանական բերը հաղթահարվեց եւ այս ամսագրային տարբերակը դրվեց ընթերցողի սեղանին, ոչ միայն ընթերցողի սեղանին, այլ մենք մեր պարտքը համարեցինք, որպեսզի այդ յուրաքանչյուր զոհված ընտանիք գոնե մեկական օրինակ այս ամսագրից ստանա։ Քաջարանի մշակույթի կենտրոնում ամսագրային տպականակի օրինակներ հանձնվեցին Լեռնագործների քաղաքի 19 զոհերի հարազատներին։ Նման թողարկումները շատ մեծ նշանակություն ունեն մեր հետագա ժառանգների համար, որոնք սովորացնում են մեր հետագա սերունդներին եւ հայրենասիրություն, եւ չեն կորչում մեր պատմության էջերը։ Դրա համար լավ սերունդ դասիրակել է պետք, հայրենասեր սերունդ։ Այդ նույն կարծիքիներ նաև իմ որդին։
որ առաջին հերթին մարդ պետք է իր հողը հայրենիքը սիրի։ Եթե հող հայրենիք տուն չունեցար, ուրեմն թափառական մարդ ես։ Փոքրիկները անուն առանուն հնչեցրին համակաղաքացի Մերորյա նահատակների անունները։ Մեծ գովասանք է արժանի այս աշխատանքը, որը փորձեցինք մի փոքրել մենք մեր ձևով ներկայացնել և մեծարել մեր հերոսներին և որոշեցինք այս միջոցառումը մեր ուժերով, մեր ընթերցասեր երեխաների հետ միասին կազմակերպել այս միջոցառումը, որ Պարբերականի այդ համարի թողարկումը հովանավորել է Զանգեզուրի բնձամոլիբդենային կոմբինատը, հատկացնելով 5 միլիոն դրամ։ Անցնող շաբաթվա համար այսքանն էինք առանձնացրել։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։